Անհոր եւ Որդվո եւ Հոգին Սրբո ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի հավատացյալներ։ Այսօր պիտի խոսենք կարևոր թեմայի մասին, որ շատ հաճախ արիթեն օգտագործվելով աղանդավորները եւ բողոքականները կփորձեն եկեղեցին խցբծել եւ կահանայական գարկը եւ աստիճանը նվաստացնելու։ Եվ մեր նպատակն է այս տեսանյութեն, որ մենք հասկանալի դարձնենք մեր հավատացյալներուն այս կարևոր գեդը, որպեսզի կարողանան պատասխան տալ բոլոր անոնց, որոնք կփորձեն այս համարները օգտագործել հավատացյալները մոլորեցնելու եւ իրենց առաքելական եկեղեցիեն շեղելու։ Վստահաբար յուրաքանչյուր հավատացյալ ենթարկված է այս հարցակնության։ Անցնելու համար ամիջավեստությունին գարտանք այն բաժինը, որում մասին կարարգեն աղանդավորները, վերաբերյալ քահանաներու եւ հոգեվորականներու եւ ընդհանուր առմամբ եկեղեցականներու։ Մատթեոս ավետարանի 20-րդ գլխում մեջ կգարտանք հետևյալը. Այն ադեն Հիսուս խոսեցավ ժողովուրդներուն ու իր աշակերտներուն ու ըսավ. Մովսեսի աթոռը թվիրներ ու փարիսեցիներ նստած են։ Ուրեմն ինչ որ ըսեն ցեզի, որ բահեք, բահեցեք։ Բայց անոնց քորձերուն վեսմի ընեք, վասնզի գսեն ու չեն ըներ, քանզի ծանր ու դանելու դժվար փերներ կգաբեն ու գտնեն մարդոց ուսերուն վրա, ու իրենց մադովը չեն ուզեր զանում շարժել։ Իրենց բոլոր քորձերը մարդոց երևելու համար է որ գնեն։ Գլայնցնեն իրենց քրաբանակներ ու գերգնցնեն իրենց հանդերձներուն քղանցքները։ Ընտրիկներու մեջ առաջին բազմոցները կսիրեն ու ժողովարաններու մեջ առաջին աթոռները ու շուկաներու մեջ բարևները եւ մարդոց մեր ռաբի գոչվի, բայց դուք ռաբի մի գոչվիք, վասնզի ձեր ուսուցիչը մեկ է, որ է Քրիստոս, եւ դուք ամենքդ եղբայր եք, ու երկրի վրա մարդ ցեզի հայր մի գոչեք, վասնզի ձեր հայրը մեկ է, որ երկինքն է։ Եվ դուք ուսուցիչներ մի գոչվիք, վասնզի ձեր ուսուցիչը մեկ է, այսինքն Քրիստոս, եւ ձեր մեջ են մեծը ձեր սպասավորը թողնա, ով որ իր անձը բարձրացնե պիտի խոնարհի, եւ ով որ իր անձը խոնարհեցնե պիտի բարձրանա։ Այս համարի մասին կամ այս գլուխի մասին շատ երկար կարելի է խոսել, բայց այսօր պիտի կենտրոնանանք այն մասին, թե ոչ ոք ռաբի մի գոչեք, կամ վարդապետ մի գոչեք, ուսուցիչ մի գոչեք, ոչ ոքի հայր մի գոչեք, որովհետև ձեր հայրը եւ վարդապետը եւ ուսուցիչը մեկ է, որ Քրիստոսն է, եւ հայրը մեկ է, որ երկինքն է։ Եվ այստեղ հարցումը կհարաճանա։ Հարցումը, որ ընդհանրապես գուղվի մեր հավատացյալներուն կամ մեր գղերականներուն, թե եթե Քրիստոս շատ հստակ համարով գսե, թե ոչ ոք ռաբի, վարդապետ, ուսուցիչ կամ հայր գոչվելու իրավունք չունի, կամ նույնիսկ պիտի տեսնենք ուրիշ համարներու մեջ, որ ոչ ոք նաև դեր գոչվելու իրավունք չունի, որովհետև դեր մեկ է։ Լավ, հավա ինչու համար մեր եկեղեցու մեջ այս անվանումները կդրվին եկեղեցական աստիճանավորներուն։ Օրինակ համար, բոլոր քահանաներուն անունեն առաջ կդրվի դեր, եւ նույնիսկ վարդապետները, եպիսկոպոսները, կաթողիկոսը կանվանվին նաեւ որպես դեր, ասինչ։ Նաեւ կգոչվին հայր, օրինակի համար դեր հայր, կամ հայր ասինչ, կամ հայր անինչ։ Արդյոք այս անվանումները չեն հագասեր Քրիստոսի այս հստակ խոսքերուն, թե ոչ ոք հայր մի գոչեք, ոչ վարդապետ գոչեցեք եւ ոչ դեր գոչեցեք։
Այն է այնինչ որ այս տեսանյութի մեջ պիտի փորձենք մանրամասնել եւ հստակացնել, որպեսզի մեր հավատացյալները պաշտպանված ըլլան պատասխանելու աղանդավորներուն, փոխականներուն եւ հասկացնելու նաեւ իրենց հուսալով որ կհասկանան։ Նախ եւ առաջ պետք է գիտնանք, թե Քրիստոսը մեր Տերը ինչու համար այս խոսքերը ասավ եւ որու համար ասավ։ Շատ հստակ է, որ այս խոսքերը ասվեցան թմիրներու եւ փարիսեցիներու մասին։ Թմիրներ ու փարիսեցիները, որոնք Մովսեսի աթոռին նստած էին եւ որոնք կգոչվեին ռաբի, վարդապետ կամ տեր։ Եվ այս խոսել է ետք փարիսեցիներու եւ թմիրներու մասին, նաեւ իրենց աշակերտներուն գսե, «Դուքալ մի գոչվիք ռաբի» եւ մի գոչվիք ուսուցիչ, որովհետեւ ձեր ռաբին եւ ուսուցիչը մեկ է, որ է Հիսուս Քրիստոսը, եւ մի գոչվիք հայր կամ մեկը մի գոչեք հայր, որովհետեւ ձեր հայրը մեկ է, որ երկինքն է։ Բայց այս խոսքը ինչու ասավ մեր Տերը։ Այս խոսքը ասվեցավ թմիրներու եւ փարիսեցիներու մասին, սակայն ինչու ասավ իր աշակերտներուն։ Աշակերտներուն ասավ այս խոսքերը, որպեսզի չնչե թմիրներու եւ փարիսեցիներու իշխանությունը, վարդապետությունը, պատրաստելու կամ նախապատրաստելու իրենք նոր իշխանությամը, նոր դերությամը եւ եկեղեցական նոր կանոնի։ Կանոնը, որ ոչ մեկ կապ պիտի չունենա այն մարդոց հետ, որոնք թմիրներ ու փարիսեցիներն են, եւ նույնիսկ այսօրվա մեր մարդոց հետ, լանանոնք հոգևորական կամ աշխարհական, որոնք ճիշտ թմիրներու եւ փարիսեցիներու նման են, որոնց մասին կակնարկեն այս համարները։ Եվ անշուշտ է հատկանշելի է, որ մեր Տերը այս խոսքերը նաև որու ասավ։ Այս համարներն հստակ է, որ մեր Տերը այս խոսքերը գսե իր աշակերտներուն։ Ինչպես որ կտեսնենք 8-րդ համարի մեջ իրենց ասավ. մի գոչվիք Տեր, մի գոչվեք ռաբի, մի գոչվիք հայր, եւ շատ բարձ եւ հստակ է, որ առաքյալները, որպես Քրիստոսի հաջորդները եւ որպես այս եկեղեցվո գլուխները, առաքյալները, որոնք այս եկեղեցվո եւ հավատքի հայրերը պիտի ելան, ոչ մեկ ուսուցիչ կամ հայր կամ տեր չունին այս աշխարհի վրա։ Սակայն ժողովուրդը ունի այս աշխարհի վրա, ունի հայրեր, ունի իշխանություններ, ունի հոգևոր դերեր, ունի հոգևոր ուսուցիչներ, ռաբիներ եւ վարդապետներ։ Եկեք սկսենք դեր բարել։ Ոչ ոք դեր կոչվելու իրավունք չունի ըստ համարին, որովհետեւ մեր դերն է Հիսուս Քրիստոսը։ Երկնավոր մեր դերն է Հիսուս Քրիստոսը եւ այդ երկնային իմաստով ոչ ոք դեր կոչվելու իրավունք չունի, սակայն երկրավոր մեր կյանքի մեջ գրնանք մենք դերեր ունենալ, ինչպես որ գրնանք մարմնավոր դերեր ունենալ, եթե ստրուկներ ենք, որ այսօր չկա գոյություն չունի, սակայն նաև գրնանք ունենալ հոգևոր դերեր եւ դեր գոչվեցան ոչ թե միայն այսօրվա հոգևոր իշխանությունները, այլ նույնիսկ կգարտանք Սուրբ Գրքի մեջ, թե երբ Աստված ստեղծեց մարդը, ըսավ մեր պատկերով եւ մեր նմանությամբ պես ստեղծենք մարդը, որ դիրաբեդ է, այսինքն դեր ըլլա ծովուն, ցուգերուն, երկնքի թռչուններուն, անդանի անասուններուն եւ այլն։ Երբ 28-րդ համարը ծննդոց առաջին գլխու գսե Աստված ծանոք օրհնեց եւ Աստված անոնց ըսավ,
աջեցեք, բազմացեք, երկիրը լեցուցեք ու դիրաբեդեցեք ծովուցուգերուն, երկրչուններուն և այլն դիրաբեդեցեք, այսինքն դեր եղեք, այլ խոսքով Աստված դեր սարքեց մարդը այս աշխարհին իր ամբողջ բովանդակությամբ։ Հետևաբար մարդը որպես Աստուծո պատկերը դեր է և փոխանորդն է այս աշխարհի վրա։ Եվ մարդուն դիրությունը կամ դերությունը, դեր բառի մասին է խոսին, երբեք չի հագասեր Աստուծո ամենագալ դերության։ Ինչու՞։ Քանի որ Աստված ինքն է, որ իրեն ընծայեց այդ դերությունը, և մարդը այդ դերությունը իգործ պիտի տներ, պիտի գործեր ամբողջական խոնարհությամբ։ Ոչ ոք ձեզ հայր մի գոչեք։ Շատ բողոքական մեկնաբանիչներ գսեն, թե Քրիստոս բացարձակապես արգելեց ոչ ոքի այս աշխարհի վրա հայր չգոչել։ Եվ անհամար կտեսնենք, որ իրենք տարբեր անվանումներ կտան իրենց եկեղեցականներուն, ինչպես հովիվ կամ բատվելի և այլն։ Եթե մենք այս խոսքի արտաքին իր իմաստին և հասկացողության այն փարացի, ի հայտ պիտի գա, որ ոչ ոք հայր գոչվելու իրավունք չունի այս աշխարհի վրա, ըլլա ան երկրավոր կամ մարմնավոր կամ հոգևոր, որովհետև մեր երկնավոր հայրը այսպես կուզե, որ միայն ինք հայր գոչվի։ Եվ եթե մենք այս կարճ կամ նեղ հասկացողությամբ մոտենանք այս խոսքին, փարացի իր իմաստով, դիտեսնենք, որ Պողոս առաքյալը հագասեց Քրիստոսի այս պատվերին, ճիշտ հակառակը գործեց։ Ինչու՞։ Որովհետև առաջին Կորինթացիներու 4-րդ գլխու 15-րդ համարի մեջ գսե, այս բաները կգրեմ, ոչ թե ցեզ այբանելու համար, հապա խրատելու համար, սիրելի զավակներուս պես։ Հակառակ որ Պողոս առաքյալը ամուսնացած չէր, բայց այստեղ կգոչեց իրենք կորինթացիները որպես իր սիրելի զավակները։ Հետևաբար, եթե իրենք իր զավակներու պես են, հետևաբար ինքնալ անոնց հայրն է և կշարունակե, որովհետև նույնիսկ դուք 10,000 վարժապետներ ունենաք, ոչ թե շատ հայրեր ունիք, քանի որ Քրիստոս Հիսուսով ես ծնացես։ Շատ հայրեր չունիք, մեկ հայր, քանի որ ես ձեզ ավետարանի միջոցով ծնա, դուք իմ զավակներս եք, և ես ձեր հայրն եմ, և կշարունակե, գաղաչեմ ձեզի, նմանեցեք ինձի, անոր համար ձեզի ղրկեցի Դիմեթրիոսը, որ սիրելի իմ զավակս էր։ Ուրեմն ոչ թե միայն Կորինթացիները, այլ նաև Դիմեթրիոսը կգոչե իր զավակը։ Ան ձեզ պիտի վերհիշեցնե իմ ուսուցմունքներս, ինչպես բոլոր եկեղեցիներու մեջ ուսուցան է։ Հետևաբար այստեղ կգոչե Դիմեթրիոսը և Կորինթացիների հավատացյալները որպես իր զավակները։ Հովհաննես առաքյալն ալ ճիշտ միևնույնն է։ Միթե Հովհաննես առաքյալն ալ Տիրոջ պատվիրանը ցանց հրավ։ Հովհաննես առաքյալը իր առաջին նամակի 2-րդ գլխու մեջ գսե գկրեմ ցեզի որդյակներ, որովհետև ձեր մեղքերը ներված են։ Ուրեմն այստեղ որդյակներ կգոչե։ Եթե իր որդյակներն են հոգևոր իմաստով, այդ կնշանակե, որ ինքնալ իրենց հոգևոր հայրն է։ Գսե գկրեմ ցեզի հայրեր, սիրելի Հովհաննես, դու չես գիտեր, որ ոչ ոք հայր գոչելու իրավունք չունիս, մեր երկնավոր հայրը միայն երկինքն է։ Ինք լավ գիտեր, սակայն գիտեր նաև տարբերությունը հոգևոր հայրության և երկնավոր հոր միջև,
գկրեմ ցեզի հայրեր, որովհետև դուք ճանչեցաք ան, որ սկիզբեն է։ Եվ այստեղ որ հայրերու մասին է խոսքը։ Ոչ թե միայն մարմնավոր հայրերու մասին, այլ այս նախատասությունը նաև ուղղված է հոգևոր հայրերու։ Գկրեմ ցեզի երիտասարդներ, որովհետև հաղթեցիք չարին։ 14-րդ համարին գսե. գրեցի ցեզի զավակներ, որովհետև դուք ճանչեցաք հայրը, զավակներ, որ ճանչեցաք հայրը, որ մեկ հայրը, երկնավոր հայրը, եւ անգամ եւս գրեցի ցեզի հայրեր, որովհետև դուք ճանչեցաք ան, որ սկիզբեն էր։ Ովքեր են այդ հայրերը, որոնք ճանչեցան ան, որ սկիզբեն է։ Գրնան հոգևոր հայրերը լան առաջնորդներ եկեղեցու եւ գրնան նաեւ մարմնավոր հայրերը լան։ Պողոս Արաքյալը իր Գորընթացիներու առաջին նամակի 10-րդ գլխու մեջ առաջին համարեն սկսյալ գիհիշե նաեւ հին ուխտի հայրերը որպես հայրեր։ Ինչ գսե։ Գսե եղբայրներ, չեմ ուզեր, որ դուք անկիդանաք, թե մեր հայրերը, սիրելի Պողոս Արաքյալ, դու չես գիտեր, որ ոչ ոք հայր գոչվելու իրավունք չունի, ըլա նոր ուխտի մեջ կամ հին ուխտի մեջ։ Բայց գսե, չեմ ուզեր, որ անկիդանաք, թե մեր հայրերը բոլորն ալ անբիդակ էին, բոլորն ալ ձովեն անցան ու բոլորն ալ մգրդվեցան Մովսեսով Գարմիր ծովու մեջ։ Ճիշտ միևնույնը գնե Գողոսացիներու 3-րդ գլխու 21-րդ համարի մեջ խոսքը ուղերով հայրերուն գսե ով հայրեր։ Բայց ամենահատկանշելի, թե մեր Տերը ինք երբ պատմեց մեծահարուստի եւ աղքատ Ղազարոսի պատմությունը, այնտեղ Ղուկաս Ավետարանի 16-րդ գլխում մեջ կներկայացնե գեղեցիկ պատկերը, որ մեծահարուստը դժոխքի մեջ գխոսեր Աբրահամին հետ, զայն գոչելով ով հայր Աբրահամ։ Լավ, մեր Տեր Հիսուս Քրիստոս միթե չանդրադարձավ, թե ինք խստիվ արգիլած է ոչ ոքին հայր չգոչել, եւ այստեղ այս աղքատ Ղազարոսի պատմության մեջ գսե որ Աբրահամը հայր գոչվեցավ, եւ ինչու այնտեղ հայր Աբրահամը չպատասխանեց ասելով, չես գիտեր որ միայն մեկ հայր գա որ Աստված է, եւ իրավունք չունի զիս հայր գոչելու։ Սակայն ճիշտ հակառակ պատկերը կտեսնենք, հայր Աբրահամը մեծահարուստին կպատասխանե, որթյակ։ Հետևաբար ոչ թե միայն ընդունեց հայր գոչվելը, այլ նաև հարուստը գոչեց որթյակ։ Ղուկաս Ավետարանի 16-րդ գլխում մեջ գրնակ ամբողջ պատմությունը տեսնել։ Եվ մենք ուրիշ արարգություն մնայև, որ Մատթեոս Ավետարանի 20-րդ գլխու 10-րդ համարի մեջ ոչ ոք ցեզ ռաբի ուսուցիչ մի գոչեք, որովհետև ցեր ռաբին եւ ուսուցիչը մեկ է։ Եվ այստեղ նաև հատկանշելի է, որ մեր Տերը Հիսուս Քրիստոս ինք երբ խոսեր Նիկոդիմոսին հետ, Հովանու Ավետարանի 3-րդ գլխու 10-րդ համարի մեջ, գսե իրեն դուն Իսրայելի մեջ վարդապետ մնես, եւ այս բաները չես գիտեր, վարդապետ մնես։ Հետևաբար անկարելի է, որ մեր Տերը աստարար է ոչ մեկին վարդապետ չգոչե, եւ ինք Նիկոդիմոսին վարդապետ կգոչե։ Մեր Տերը գնդուներ, որ գան ոմանք, որոնք վարդապետներ կգոչվեին եւ պիտի գոչվեն, նաեւ Գործք Առաքելոցի 10-րդ գլխու առաջին համարը գսե քանի մարգարեներ եւ վարդապետներ կային Անդիոքի մեջ եղող եկեղեցի մեջ, ովքեր էին Բարնաբասը, Շմավանը, Ղուբիոս Գյուրենացին, Հերովտես չորրորդաբեդի սննդագիծը եւ Սոոս, վարդապետներ կային, եւ այս Գործք Առաքելոց գիրքը գրողը Ղուկաս Ավետարանիչի ինքն է, գնշե վարդապետները եւ անոնց անունները, միթե Սուրբ Ղուկասը չէր գիտեր, որ չի կարելի ոչ ոքի վարդապետ գոչել, կամ ուսուցիչ գոչել,
Կամ թե այն ժամանակ բողոքականները չգային, որպեսզի սրբակրեին Սուրբ Ղուգասին, եւ դային ճիշտ վարդապետություն։ Եվ Պողոս Առաքյալը Գորընթացիներու առաջին նամակի 13-րդ գլխու 28-րդ համարի մեջ հստակ կսե. Աստված նշանագեց ցեզ մե ոմանք եկեղեցիի մեջ, նախ առաքյալներ, երկրորդ մարգարեներ, երրորդ վարդապետներ, գրկնեմ, գրնալալ մեր բողոքական եղբայրները չեն անդրադարձած, հրաշք գործողներ, բժշկություն ընողներ, լեզուներ խոսելու շնորհք ունեցողներ։ Հետևաբար, եթե մեր դերոջ նպատակն էր, թե ոչ ոքի հայր կամ վարդապետ կամ դեր կամ ուսուցիչ չգոչել բացի Քրիստոսի եւ երկնավոր հոր, այդ կնշանակե, որ Պողոս Առաքյալ եւ ամբողջ եկեղեցին չհասկացան Քրիստոսի այս խոսքը, ինչպես ոմանք կուզեն ասել։ Մեր հարցումն է, ի՞նչն էր ուրեմն Քրիստոսի իսկական նպատակը այս հրամանի մեջ։ Նպատակը շատ հստակ է։ Մեր Տերը գխոսեր, գբացադրեր նաև։ Մեր Տերը գխոսեր թվիրներու եւ փարիսեցիներու մասին եւ գքննադեր անոնց ուսուցումները եւ գքննադեր անոնց հբարդությունը եւ գքննադեր անոնց վարմունքը եւ վարվելագերբը մարդոց հետ բանջելով ռաբի վարդապետ կոչվի եւ հստակ կերպով գսե Մովսեսի աթորի վրա նստեցան փարիսեցիները եւ թվիրները եւ այդ փարիսեցիները փոխանակ Մովսեսի օրենքը սորվեցնեին, ինչպես կգարտանք Մարգոս Ավետարանի 7-րդ գլխու 8-րդ եւ 9-րդ համարները, գսե, որովհետեւ Աստուծո պատվիրանները ցկելով մարդոց ավանդությունը կբահեք, ինչպես բարձերու եւ խավատներու լվացումը եւ ասոնց նման շատ ուրիշ բաներ, թվիրները եւ փարիսեցիները սխալ ընթացքի մեջ էին։ Եվ մեր Տերը անոնց այբանելով եւ քննադատելով է որ գսե իրենց հայր եւ վարդապետ մի գոչեք։ Նաեւ Ղուգասի 7-րդ գլխու 17-րդ համարի մեջ գսե թվիրներու եւ փարիսեցիներու մասին գսե անվավեր կդարձնեք Աստուծո խոսքը ու շատ ուրիշ բաներ գնեք։ Այս քննադատությունը թվիրներուն եւ փարիսեցիներուն համար էր։ Այլ խոսքով մեր Տերը կզգուշացներ իր առաքյալները, որ չնմանին այդ թվիրներուն եւ փարիսեցիներուն օգտագործելով իրենց պաշտոնը կամ իրենց իշխանությունը անուններ ստանալու, գոչումներ ստանալու եւ այդ պատճառով ինան հբարտության մեղքի մեջ եւ այդ հբարտությունը պատճառ ըլա, որ իրենք Աստուծմե հեռանան եւ ճիշտ առաքելության ճամփային դուրս ելան։ Հետևաբար քրիստոնեական գրոնի հայտնությամբ գղերականներու, առաքյալներու բարդականությունն էր ուսուցանել, սորվեցնել վարդապետությունը իրենց բարդականությունն էր, ինչպես կգարտան Գործք առաքելոցի 2-րդ գլխու մեջ, գսե անոնք միշտ գհարադևեին առաքյալներու ուսուցումներուն, պիտի հարադևեին առաքյալներու ուսուցումին, որբեսի ճիշտ վարդապետությունը ստանային, ուղիղ առաքելական վարդապետությունը ստանային։ Նաև, ինչպես Հովհաննես առաքյալը իր երկրորդ նամակի առաջին գլխու 9-րդ համարի մեջ գսե մնալու Քրիստոսի ուսուցումին մեջ, որովհետև գսե ով որ սանցարու գլա եւ չի մնար Քրիստոսի ուսուցումին մեջ, անիկա Աստված չունի։ Քրիստոս, որ երկնավոր մեր վարդապետն է, երկնավոր մեր իսկական ուսուցիչն է, եւ եկեղեցականները, հոգեվորականները բարձավես
պատկերն են անոր կամ փոխանորդներն են, գենտանի պատկերներն են անոր խոսքին։ Գզարմանամ, թե բողոքականները եւ այլ աղանդավորները ինչպես չեն տեսներ այս համարները, կամ թե աչք ունին եւ չեն տեսներ, ագանջ ունին եւ չեն լսեր, անցյալները մեկը գրեր Facebook-ին, թե ինչու դուք ցեզի դեր կգոչեք, ճիշտ իր բարերով, գսե դերերի դերը Հիսուս Քրիստոսն է, եւ ոչ թե ողորմելի, հող եւ մոխիր ոչնչություն մարդը։ Եվ երբ հարցուցի իրեն, թե արդյոք ոչ ոք Սուրբ գրքի մեջ դեր չգոչվեցավ ավետարանի մեջ, անիկա բացարձակապես մերժեց ասելով, ոչ ոք, միայն մեկ դեր ունենք, որ Հիսուս Քրիստոսն է, եւ դերը Աստվածն է, եւ ուրիշ ոչ ոք իրավունք չունի ինքզինք դեր գոչելու։ Եվ բախագրագելով մեզ, եկեղեցականներուս, գսե դուք Աստված եք, որ պահանջում եք ցեզ աստվածային դիտողներ տանք։ Եվ երբ իրեն մեջ բերեցի Գործք Առաքելոցի դեպքերն մին, ուր կպատնվի, թե այնտեղ Պանդաբահը երբ երկրաշարժ եղավ եւ պանդիտները բացվեցան եւ այլն, վախցավ, գսե բացահայտորեն դեր գոչեց Առաքյաներուն, դերեր, եւ այնտեղ գսե Առաքյաներուն ասավ դերեր, ինչ պետք է ընեն որ բրգվին։ Անոնք ասին հավատա դեր Հիսուս Քրիստոսին եւ պիտի բրգվիս դուն եւ կուդունդ։ Միթե Առաքյանները չէին գիտեր, որ իրենք դեր գոչվելու իրավունք չունին։ Միթե Առաքյանները չէին գիտեր, թե միակ իրենց դերը Աստված է եւ Հիսուս Քրիստոսն է։ Հավա ինչու չաստարարեցին իրեն։ Ինչու չուղեցին մարդուն, ասելով, թե մեզ դեր մի գոչեր, մեր դեր մեկ է, ինչու։ Եվ պատասխանը եկավ, որպես մեկնաբանություն այս նյութին, թե Պանդաբեդը քրիստոնյա չէր, եւ Քրիստոսին չէր հավատում։ Եվ հնարավոր է, թե Քրիստոսի մասին ոչ մի տեղեկություն չուներ։ Եվ ոչ ալ քրիստոնեական եկեղեցին էր ճանաչում, շատ բարի։ Եվ ոչ ալ հոգևոր ոչ մի պաշտոնյա էր ճանաչում, շատ լավ։ Գսե հետևաբար, եթե այդպիսի մի աշխարհիկ ու դքետ մարդ վախեց հրաշից, ինքզին գործրած Առաքյաներին դեր գոչեց։ Այսինքն վախի մեջ Առաքյաներուն դեր գոչեց եւ իրավունք չունիք այս առիթեն օգտվեք եւ դուք ցեզ աստվածային անվանումներ տաք։ Այսինքն ասել գուզե, որ Առաքյանները երբ տեսան այս Պանդաբահը շատ վախցավ եւ իրենց դեր գոչեց, որովհետեւ վախի մեջ էր, իրեն չուզեցին աստարարել, չուզեցին անհանգստացնել եւ իրեն սկեցին իր բոլորության մեջ։ Չեմ հասկանում, որու վրա գխնդակ։ Ով է ցես խան, ինչն է ցես խանգարողը։ Միթե նախանցն է ցես խանգարողը սիրելի աղանդավորներ եւ բողոքականներ։ Շատ հստակ է, Պանդաբահը ասավ դերեր, հիմա ինչ պետք է ընենք։ Առաքյանները իրեն չաստարարեցին, չգշտամպեցին զինք, որովհետեւ մարդը սխալ բանը չրավ, որովհետեւ Առաքյանները ճիշտ հասկացած էին Քրիստոսի խոսքը։ Եվ այս Պանդաբահի մասին եւ այս դեպքի մասին գրնակ կարտալ Գործք Առաքելոցի 16-րդ գլխում մեջ։ Եվ ես գզարմանամ նաեւ, թե բողոքականները եւ աղանդավորները, որոնք գմերժեն մարդը կամ եկեղեցականը դեր գոչել, միթե չեն գիտեր կամ չեն կարդացած, թե Աստված ինք ինչ ասավ Մովսեսին, Ելից Գրքի 7-րդ գլխուն մեջ դերը Մովսեսին գսե նայե, քեզ Փարավոնի Աստված ըրի, ու եղբայրդ Ահարոն մարգարետ թողնա։ Այստեղ ոչ թե Մովսեսին դեր կգոչե, այլ Աստված կգոչե։ Բայց անշուշտ է այդ աստվածությունը դարբեր աստվածություն է։ Գդարբերի երկրավոր մեր Աստված է։
Միթե իրենք չեն հասկնար, ոչ միայն այդ, նույն ելից գրքին մեջ, Աստված Մովսեսին գսե 4-րդ գլխու 16-րդ համարի մեջ, գսե քու դեղդ ան թող խոսի Ահարոնի մասին, ան քեզի փերանի դեղ թողլա, ու թուն անոր Աստուծո դեղ կլաս։ Միթե ավետարանականները գարտացած են այս համարը, կամ իրենց չի հետաքրքրեր։ Ծննդոց գրքի 27-րդ գլխու 28-րդ համարի մեջ ուստի Աստված քեզի դա երկնքի ցողեն ու երկրի արադուտենեն ժողովուրդներ քեզի թող հպատակին եւ ասկեր քեզի երգրբակեն։ Ով է։ Ինչպես պիտի երգրբակեն իրեն։ Միթե ինք Աստված է։ Ոչ։ Բայց Աստված իրեն գսե ասկեր քեզի երգրբակեն եւ քու եղբայրներուդ դեր եղիր։ Աստված գսե իրեն դեր եղիր։ Եվ մորդ որդիները քեզի երգրբակեն։ Ոչ միայն այդ կան։ Քեզ անիծողը անիծյալ ըլա եւ քեզ օրհնողը օրհնյալ ըլա։ Ինչպես որ 5 դագարանի մեջ Մարգարեի քահանայի պերնեն օրենքը գարնվի, ճիշտ միևնույն ցևով, ինչպես գարտանք Դիդոսի նամակի մեջ, գսե որովհետև եպիսկոպոսը իբր Աստուծո դնդես, Աստուծո փոխանորդն է այս աշխարհի վրա։ Եկեղեցականներ իրենց բոլոր պաշտոններով Աստուծո դնդեսներն են, Աստուծո տեսփաններն են, սակայն պետք է նաև անմեղաթրելի ըլլան, անալ պետք է գիտնանք։ Եկեղեցականը հոգևորականը պետք է անմեղաթրելի ըլլա, խոնար ըլլա, սիրող ըլլա։ Եկեղեցականը ժողովրդի եւ Աստուծո ծառան է։ Բողոս Արաքյալը ինքզին կգոչե որպես Քրիստոսի ծառան եւ հունարեն բնակրի մեջ ստրուգը։ Եվ մենք այս ժողովրդի եւ Քրիստոսի ծառաներն ենք, Քրիստոսի ստրուգներն ենք, ինչպես կսե Բողոս Արաքյալը Փիլիպեցիներու առաջին գլխու առաջին համարի մեջ։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ, ամեն ինչը չէ, որ սուրբ գրքին մեջ գարնենք իր փարացի իմաստով։ Մեր դերը, մեր երկնավոր դերը մեկ է։ Մեր երկնավոր հայրը մեկ է։ Մեր երկնավոր ուսուցիչը մեկ է։ Բայց հոգևորականները, որպես Աստուծո եւ այս ժողովրդի անարժան ծառաներ, ինչպես պատարագի ժամանակ ծածուկ աղոթքի մեջ կգարտանք, կսենք դեր, դուն որ անարժանիս, անբիդանիս, արժանի ըրիր, որ այս խորհուրդինը սպասարկեմ քու մարմինդ եւ արունդ ցերքիս մեջ առնեմ։ Ամեն ինչը չէ, որ փարացի իմաստով գարնենք։ Ինչպես որ նամակի մեջ կգրենք դեր եւ դիգին ասինչ, միթե այդ դերը աստվածացուցած կլանք, ոչ, ասոնք դիդղոսներն են։ Գուսամ որ բավարար չափով սիրեիներ գրծա ցես բացատրել եւ վստահ եմ հարաճիգային պատասխան ունիք յուրաքանչյուրին որ փորձե ցես մոլորեցնել այս սխալ վարդապետությամբ Աստված ցես օրհնե եւ օրհնե մեր բոլոր մորորյալ ասկի զավակները որոնք գլքեն իրենց արաքելական եկեղեցին եւ գերտան սուդ ու փութ վարդապետության ցեդեր բայց ուշ կամ գալու պիտի անդրադառնան մենք գաղութենք իրենց համար որ անգամ եւս վերադառնան միանան իրենց արաքելական սուրբ եկեղեցու վարդապետության եւ ուսուցման